Հոյիդա երիտասարդական միության անդամները կառավարության 3-րդ մասնաշենքում են։ Առանձին նախարարություններ չեն բարձրանում հենց մուտքի մոտ, բոլոր գերատեսչությունների աշխատակիցներին կոչ են անում չմասնակցել Նիկոլ Փաշինյանի հանրահավաքին։ Իշխանություններն այլևս չեն ներկայացնում Հայաստանի ազգային շահերը, հայտարարում են ակցիայի մասնակիցները։ Հավելում են, Նիկոլ Փաշինյանի կողքին կանգնողները դեմ են Հայաստանի Հանրապետությանը։ Նիկոլ Փաշինյանի նախարարները նույնպես ներդրում են Հայաստանի Հանրապետության դեմ։ Երիտասարդները հայտարարեցին, իրենց հայտնի է դարձել, որ իշխանությունը վարչական ռեսուրսները կիրառում վարչապետի հանրահավաքին մասնակիցներ ապահովելու համար։ Իրազեկման ակցիայը իրականացվում նաև մայրաքաղաքի Արաբկիր վարչական շրջանի թաղապետարանում։ Իրազեկման ակցիաները շարունակվում են նաև մայրաքաղաքի այլ հատվածներում, մասնակիցները քաղաքացիներին կոչ են անում միանալ հայրենիքի փրկության շարժման հանրահավաքին, կանգնել բանակի ու զինվորի կողքին։ Երթի ընթացքում ակցիայի մասնակիցները փորձում են մուտք գործել կենտրոն վարչական շրջանի թաղապետարանի շենք։ Արշենքում փորձում են ապօրինաբար մարդկանց ստիպել գալ միտինգի։ Ոստիկանների հետ բանակցություններից հետո հաջողվում է մուտք գործել շենք։ Ակցիայի մասնակիցները դատախազությանը կոչ են հողում զբաղվել օրինականության վերահսկողությամբ, հայտարարվում է, որ ոստիկանական ուժերը շրջափակել են շենքը, որոշում է կայացվում իրազեկման ակցիան այստեղ ավարտել ու դուրս գալ շենքից, երբ ընթանում է դեպի Մաշտոցի պողոտա։ Մենք հեստոր մամուլից տեղեկացանք, որ պետական վերահսկողական ծառայությունը օգտագործելով իր իշխանական լիազորությունները ճնշումներ է գործադրում քաղաքացիների վրա, որպիսի կան այս ապիկարի, այս դավաճանի հանրահավաքին։ Տեղեկության ստացումից հետո որոշում է կայացվում շարժվել դեպի պետական վերահսկողական ծառայություն։ Մենք Հայաստանի քաղաքացիներս պատրաստ ենք կանգնել ցանկացած քաղաքացու յուրաքանչյուր մարդու կողքին, ով փոքրինչ ու իրավունքները փոքրինչ կարող են ոտնարվել այս հանցագործ իշխանությունների կողմից։ Հենց նոր մամուլում տեղեկություն ստացվեց, որ մեր երթերից եւ հայրենիքի փրկության շարժման կողմից վստահություն եւ պաշտպանություն ստանալով ԲՎՑ աշխատակիցների մեծ մասը հրաժարվել են մասնակցել պարտադրված երթին։ Ակցիայի մասնակիցները հայտարարում են, առաջիկայում այցելելու են օրինազանց վարկագից դրսևորած յուրաքանչյուր պետական հաստատություն։ Այսօր ժամը 6-ին բոլորիս պարտքն է լինել Բաղրամյան փողոցայում եւ պահանջել դավաճանի հրաժարականը, կանգնել բանակի կողքին, արժանապատիվ պատիվ հայ կողքին, որպեսզի ունենան հզոր ուժեր եւ բարեկեցիկ Հայաստան։ Առաջ Նիկոլ Հայաստան։ Երթը շարժվում է դեպի Բաղրամյան պողոտա, որտեղ արդեն մի քանի օր է գիշերում են հայրենիքի փրկության շարժման անդամներն ու կողմնակիցները։ Նազալի Ստեփանյան, Էպիկենտրոն։